Թբիլիսիում կայացել են Հայաստանի եւ Վրաստանի կառավարությունների բարձր մակարդակի բանակցությունները։ Սեֆիլյանի գործով վերաքննիչ բողոքի քննությունը հետաձգվեց։ Երևան Սիթիի գլխամասային գրասենյակում ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները միջոցառումներ են իրականացրել։ Երևանի պետական համալսարանի ուսանողները դադարեցնում են բողոքի ակցիաները։ Նորակերտի համայնքապետարանում չարաշահումների փաստով քրեական գործ է հարուցվել։ Ադրբեջանում տրվել է հարավային գազային միջանցք նախագծի մեկնարկը։ Ուկրաինայի պաշտոնյաների կարծիքով լրագրող Բաբչենկոյի սպանության հետևում կանգնած է Կրեմլը։ Ռուսաստանի արտգործնախարարը վաղը կմեկնի Հյուսիսային Կորեա։ Ղրղստանի նախկին վարչապետին կոռուպցիոն մեղադրանք է առաջադրվել։ Հավայիներում շարունակում է ժայթքել Կիլաուեի հարաբուխը, որոշ բնակիչներ հրաժարվում են լքել տները։